Անուն Աստծո, շնորհակալություն եմ հայտնում ձեր ընդունելության և իմ գործընկերոջից հարգարժան պարոն Արադ Միրզոյանին, Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարին, մեր բարեկամ և մեր լավ հարևան, Իրանի Սլամական Հանրապետության լավ հարևան, և այս նոր տարվա նախաշեմին իմ պետության կողմից և ինչպես նաև խորհրդարանի կողմից, որ Հայաստանի Հանրապետություն համարվում է մեր միակ քրիստոնյա հարևան երկիրն է, շնորհավորում եմ ձեզ բոլորիդ, ուրեմն նոր տարվա և Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան կապակցությամբ Հայաստանի կառավարությանը և ողջ քրիստոնյաներին, որոնք գտնում են և Հայաստանում և ողջ աշխարհում, և լավագույն մաղթանքներ սեմ հապում և աշխարհի քրիստոնյա ժողովրդին լավագույն մաղթանքներ եմ հղում։ Այսօր մենք շատ կարևոր քննարկումներ ենք ունեցել մեծարգով պարոն Արադ Միրզոյանի հետ և ինչպես նաև և շատ կարևոր հանդիպում ենք ունեցել վարչապետ պարոն Փաշինյանի հետ և տարբեր տեսանկյուններից մենք քննարկումներ ենք ունեցել Տեհրանի և Երևանի միջև համագործակցության մասին, ինչպես նաև մենք ինչպես նաև անդրադարձել ենք կայուն խաղաղության և կայունության հարավյան Կովկասում և ինչպես նաև այն դերակատարություն, որ Իրանի Իսլամական Հանրապետություն կարող է որպես ակտիվ գործոն և երաշխավոր և այս կայունություն ապահովելու համար հարավային Կովկասում կարող է ստանձնել։ Ցանկանում եմ ընդգծել, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը աջակցում է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականություն և ինքնիշխանությունը, Իրանի Իսլամական Հանրապետությունը հարևան Հայաստանի պետության հետ ունեցել է պատմական հարաբերություններ և այս հարաբերությունները օրս-օրը ավելի զարգանում և խորանում է և բարձր մակարդակի է հասնում։ Այսօր մենք խոսեցինք տարբեր ուրեմն համագործակցությունների վերաբերյալ ընդհանուր կարծիք ունենք։ Մենք Հայաստանի Հանրապետության կառավարության համաձայնությունը, մենք մեր Իրան հաստական Հանրապետության ուրեմն գլխավոր հիպատոսությունը հիմնելու համար շատ կարևորում ենք, որի շրջանակում բազմաթիվ հնարավորություններ և ծառայություններ են մատուցում ժողովրդին և ինչպես նաև բազմաթիվ ծառայություններ են մատուցում տնտեսական ոլորտում համագործակցության համար և այսօր հարգարժան արտաքին գործերի նախարարի և Տեհրանի համաձայնությունը հայտնեցինք, ուրեմն Հայաստանի Հանրապետության գլխավոր հիպատոսությունը Թավրիզում հիմնելու վերաբերյալ և հույսով ենք, որ առաջիկա ուրեմն նոր տարվա առաջին շաբաթների ընթացքում և իմ գործընկերոջ հետ միասին Թավրիզում ականատեսը կլինենք ուրեմն գլխավոր հիպատոսության բացման պաշտոնական արարողությանը։ Այլ երկում հարաբերությունների հետ կապված մենք համակարծիք ենք և մեր գնահատականները, ինչպես պարոն Միրզոյանը հայտնեց, մենք մեր շատ դրական են գնահատում զարգացումը երկում հարաբերությունների և ինչպես նաև պարոն Ռեիսի և ինչպես նաև վարչապետ Փաշինյանի հետ հերախոսազրույցի շրջանակում և այս վերջին երկու տարվա ընթացքում իրականացված հանդիպումների շրջանակում կարևոր պայմանավորվածություններ են ձեռքբերել երկու երկրների ժողովուրդների և երկրների մասով։ Մենք ինչպես նաև երկու երկրների պետական և մասնավոր սեկտորների և խորհրդարանների միջև մենք
մենք կարևորում ենք համագործակցության զարգացումը, եւ մենք պետք է այդ համագործակցությունը պետք է շատ արագ կերպով զարգացնենք եւ իրականություն դարձնենք, որպեսզի այն ամեն ինչը, որ մեր ժողովուրդները ունեն, այն մասնիկները, որոնք ունեն իրենց ուրեմն մի բուհական մշակույթային եւ իրենց առօրյա կյանքում կարողանան այս զարգացումները շոշափելի ձեռքերով տեսնեն։ Մենք աջակցում ենք Աջակլովին աջակցում ենք ուրեմ հարավային Կովկասում կայուն խաղության հաստատմանը և ինչպես նաև և տարանցիկ հյուսիս հարավտարանցիկ ուղու ուրեմ գործարկմանը աջակցում ենք և ինչպես նաև պարոն Փաշինյանի կողմից արծարծված այն նախագիծը, որը ներկայացվել է որպես խաղաղության խաչմերուկ, մենք ողջունում ենք այդ գաղափարը եւ մենք պատրաստ ենք հյուսիս հարավ այդ տարածքի երթուղու զարգացման համար հետևողական լինենք եւ Հայաստանի խաղաղություն եւ անվտանգությունը ուրեմն ցանկանում է Հայաստանի Հանրապետություն, Իրանեսական Հանրապետությունը ցանկանում է այդ խաղաղությունը եւ գանությունը ապահովված լինի առանց արտաքին ուժերի միջամտության եւ միայն տարածաշրջանային երաշխավորների ուրեմն շնորհիվ կկարողանան այդ բոլոր ոլորտներում այդ խաղաղություն եւ անվտանգություն ապահովված լինել։